Բարև հարգելի բարեկամներ, հետևորդներ, այսօր ինքնաճանաչման է կրկին քաղաքական մեկնաբան, պատմաբան Նացական Խաչատրյանին։ Բարև ձեզ, պարոն Խաչատրյան։ Բարև ձեզ, պարոն Ակոբյան։ Այսօր նոյեմբերի 29-ը մենք զրուցում ենք եւ ուղիղ 100 տարի առաջ բոլշևիկները ներխուժեցին Հայաստան։ Եվ ընդամենը 3-4 օր էր պետք, որ վերջնականապես կապիտուլացնեին Հայաստանի Հանրապետությունը, առաջին հանրապետությունը։ Ու այս օրերին չգիտես ինչու վարչապետը շատ սիմվոլիկ որոշեց գնալ Ռուսաստան, ինչ է սպասում ես կրկին հանրապետության կապիտուլացիա, թե այլ սպասելիքներ կան։ Շնորհակալություն, որ նման մեծ ու կարևոր ու շատ կոմպլեքս հարց տվեցիք, փորձենք շերտարշերտ բացել այդ ամենը։ Այո, այսօր սև օր է հայոց պատմության մեջ, մեր հազարամյակների պատմության մեջ ամենասև օրերից մեկը, երբ որ 100 տարի առաջ մեր անկախ պետությունը, որը մեր պապերը վերականգնել էին ցեղասպանության ահավոր տարիներից հետո, համաշխարհային պատերազմի ահավոր բոցերի մեջ 2.5 տարի կարողացել էին ստեղծել հանրապետություն իսկապես իր ամբողջ կրթության մշակույթի համակարգով, նույնիսկ այսօրվա Երևանի պետական համալսարանի ժամանակ բացվեց Ալեքսանդրապոլում հետագա Գյումրի, գիտեք։ Մի խոսքով ստեղծել էր վիճարի մի ուրեմն բազա, որպեսզի Հայաստանը մեծանար ու դառնա նորմալ կենսունակ երկիր։ Դրա համար մեզ արևմտյան մեր դաշնակիցները եւ ոչ միայն արևմտյան, Ճապոնիան օրինակ արևմուտքում չի կամ Ավստրալիան, բայց համարվում է մեր դաշնակից են ժամանակվա, տվել էին բոլոր անհրաժեշտ միջազգային ճանաչումները, որպեսզի մենք ստանայինք առնվազն մեր պատմական հողերի մի վիթխարի մասը, մոտ 90,000 քառակուսի կիլոմետր արևմտյան Հայաստանի նահանգներում, այդ թվում Սևծովյան վիթխարի ծովափով, վիթխարի, որտեղ այսօրվա վրացական ծովափից 2 անգամ մեծ էր, համարյա 300 կիլոմետր, Տրապիզոն քաղաքը եւ էլի մի քանի այդպես ծովային քաղաքներ։ Դա լիովին բավարար է լինելու, եթե հաշվի առնենք նաեւ արևելյան Հայաստանը 70,000 քառակուսի կիլոմետրի էր հասել, նրա մեջ ճանաչված հողեր էին դարձել այնպիսի տարածքներ, ինչպես այսօրվա Գարդմանն է, որ մենք կորցրել ենք, Արցախը ամբողջությամբ, որ մենք գրեթե կորցրել ենք այսօր, Սյունիքը, Նախիջևանը, որ մենք այսօր չունենք, Արարատյան դաշտի հարավային մասը, որ կոչվում է Իգդիրի վիլայեթ եւ այսօր Թուրքիայի մեջ է Արարատ լեռով եւ այլն եւ այլն եւ այլն։ Եվ Կարսի մարզը ամբողջությամբ Հայաստանին էր պատկանում։ Ինչևէ, եւ այդ շատ լավ հնարավորությունների պահին մեզ ետևից կացնահարեց Ռուսաստանը իր սովորության համաձայն, դիմացից էլ թուրքական յաթաղաններ եւ Հայաստանը մնաց թուրքական ու ռուսական երկու վիշապների, երկու գազանների հրեշների արանքում, ինչպես այժմ։ Ես ուզում եմ ասել, որ այո, պատահական չեն կանչել Կրեմլի գործակալ Նիկոլ Փաշինյանին, որը զբաղեցնում է վարչապետ կոչեցյալ պաշտոնը Հայաստանի Հանրապետությունում, եւ իմիջիայլոց նաեւ Արմեն Սարգսյանն էլ է Ռուսաստանում, այսինքն Հայաստանի երկու կարևոր ղեկավարները այս պահին բացակայում են եւ գտնում են այն երկրում, որը ինչպես 100 տարի առաջ առանց հայ ժողովրդի կարծիքը հաշվի առնելու վճռեց եւ այսօր էլ ուզում է վճռել մեր ճակատագիրը։ Ինչ է կատարվելու այսօր մեր հետ, ես կուզենայի այդ մասին հենց խոսել եւ փորձել ուղիներ ցույց տալ, բայց պիտի մի բան ասեմ մի անգամից մեր ամբողջ ժողովրդին, աշխարհի բոլոր ծագերում ապրող հայերին, որ հայ ժողովուրդը այսօր իսկապես լինել չլինելու հարցի առաջ է կանգնած։ Մոնտե Մելքոնյանը մեծագույն ռազմական գործիչներից մեկը, որը նաև քաղաքական հոյակապ, այսպես ասենք, հոտառություն ուներ, տվել է մի կարելի ասել հրաշալի քաղաքագիտական բանաձև։ Եթե մենք կորցնենք Արցախը, մենք փակենք հայոց պատմության վերջին էջը։ Մենք դա լավ չենք հասկացել երիտասարդին, բայց մեր թշնամիները շատ լավ հասկացել են։ Եվ դա է, որ հիմա իրենք անում են, եւ հայոց պատմության վերջին էջը այսպես փակվելու վրա է։ Բայց հիշեցնեմ, որ էլի 100 տարի առաջ կամ 99 տարի առաջ նույն այդ հայ ժողովուրդը, որին սեղմել էին երկու վիշապների արանքում,
կարողացավ ապստամբել մի կողմ շպրտել ռուսական լուծը եւ խորհրդային միության տարածքում առաջի ազնվոր 52 օր շարունակ անկախություն ունեցավ եւ ելի կարող էր շարունակել, եթե անհրաժեշտ ռեսուրսները ունենար։ Այսօր մենք այդ ռեսուրսները առայժմ ունենք։ Եվ կարիք չի լինել Պետրվարյան ակտիվություն անել մի քանի ամիս հետո այսօր վերջերին այդ սև օրը օրվա 100-ամյակի օրը մենք գոնե վերջապես թեկուզ վերջի պահին դաս քաղենք մեր ահավոր պատմությունից եւ ուրեմն փորձենք ետ շրջել պատմության անիվը։ Դա հնարավոր է։ Դրա համար պետք է նվիրալ առաջնորդներ, դրա համար պետք է վճռական ժողովուրդ, դրա համար պետք է հասկանալ, որ այն ժողովուրդը, որ միշտ տերեր է փնտրում, միշտ ծառա կմնա, դրա համար պետք է հասկանալ, որ ավելի լավ է ապստամբությունը, քան ստրկությունը։ Ստրկություն, որը կտանի ոչ միայն մարմնի հնազանդեցմանը եւ ոչնչացմանը, այլ նախ եւ առաջ հոգու։ Երբ որ հայ հոգին կոչնչացնեն, հայ մարմինը ոչնչացնելու կարիք չի լինի։ Այն շատ լավ գենետիկ նյութ է բոլոր ազգերի համար եղել, եւ թուրքերի, եւ ռուսների, եւ էլի չեմ ընդվարկել բազմաթիվ ազգերի համար։ Այն ազգերը, որոնք ինքնուրույն ապրել չեն կարողանում, սեփական պետականություն կերտել չեն կարողանում, իրենց ճակատագիրը ինքնուրույն չեն կարողանում տնօրինել, սովորաբար դառնում են ուրիշ ազգերի, ավելի ուժեղների համար պարարտանյութ։ Այսօր մեր ժողովուրդը կանգնած է այս ահավոր, այսպես ասենք, ընտրանքի շեմին։ Եվ այսպես գիտեք, մենք պիտի ապացուցենք, որ հայ ժողովուրդը, որ ասում են Հայք Նահապետի ցեղն է, դեռ մեր մեջ վաղուց մեռել է այդ արյունը։ Ուղղակի սենց իներցիայով կոչվում ենք հայեր, հայկազուններ։ Հիշենք, որ այդ մեծը Նահապետը, այդ իսառասպելական անձը թողեց մեզ մեծագույն մի քաղաքական պատգամ, մահ կամ ազատություն։ Ուզում եմ հիշեցնել նաև արդեն սա ոչ թե հայ ժողովրդի, այլ աշխարհի բոլոր ժողովուրդների համար, որ ամբողջ աշխարհը այն ժամանակվա համապատասխան տվյալները կան պատմական, այդ թվում նաև Աստվածաշունչն է այդ մասին ասում, բելի ձեռքին էր գտնվում, բաբելոնյան արքան Նեբրովտ բելը իշխում էր բոլորին, եւ միակ ժողովուրդը, որ չենթարկվեց նրան, դա հայներ, անձինսիր Նահապետ Հայկի եւ նրա 300 հոգանոց բանակի, որը կազմում էին փաստորեն նրա որդիները, թոռները, ծոռները նույնիսկ եւ ընդոցինները, ինչպես ասում են, այսինքն ինքը փաստորեն ամբողջ տոհմով ցեղով ոտքի կանգնեց համաշխարհային բռնակալ կայսրության դեսպոտիայի դեմ եւ միակն էր, որ ազատությունը պահպանելու համար պատրաստ էր իր կյանքը զոհել։ Եվ Հայկը հաղթեց, ինչպես գիտենք, չնայած բոլոր այն քանակական առավելությունների, որ ուներ հակառակորդ կողմը։ Երբ սպառազինության բենզիչում, այն ժամանակվա բայրակտարները կային, այն ժամանակվա ամեն ինչը կար, հակառակորդը փորձել էր նույնիսկ ներսից մերոնց քայքայել, բայց չէր ստացվել, եւ արդյունքում մենք հաղթեցինք։ Եվ ոչ միայն պահպանեցինք մեր ազատությունը եւ պատիվը եւ մեր հայրենիքը, եւ այդ օրվանից 2492 թվական Քրիստոսից առաջ օգոստոս 11-ը այդ սրբազան ամփոփիչներ հայերի համար, որպեսզի այսօրվա նոյեմբերի 29-ը երկու անգամ սեվոր չդառնա մեր պատմության մեջ, այդ օրը հայերը 4515 տարի կամ ինչքան առաջ կարելի է հաշվել, վերականգնեցին եւ իրենց անկախությունը, ազատությունը պահեցին։ Նաեւ ազատություն աշխարհի բոլոր ժողովուրդներին։ Այսինքն մենք եղել ենք ժողովուրդ, որ ոչ միայն մեզ ենք պաշտպանել, այլև ազատությունը որպես հասկացություն երկրագնդի վրա, հայերը եղել են, պահեր են եղել, որ ցիվիլիզացիայի համար մենք ենք պայքարել ու տվել ենք։ Ընդ որում, հնարավորություններով դառնալ բռնակալ բելի հաջորդը, նույնպիսի մի կայսր դառնալ, Հայկը չդիմեց այդ քայլին։ Այսինքն ազատությունը մի այնպիսի բան է, որ իսկապես ազատ մարդուն չի թույլ տալիս դառնալ բռնանալ այլոց ազատության վրա եւ ինքը դառնալ փաստորեն ուրիշների ստրկացնողը, այսինքն ինքը ստրուկ է դառնում դրանով իսկ, որտեղ ստրուկ է նա, ով ստրկացնում է Աստված։ Այս ազատասեր գենը արդյոք հայերի մեջ մեռել է թե ոչ, ես կուզեի հասկանալ։ Նայելով են ահեղ կռիվին, որ մղեց մեր երիտասարդ, մեր հրաշք սերունդը, որի հիշատակի առաջ բազմիցս պիտի խոնարհվենք, ես հիմա էլ խոնարհումս եմ բերում նրանց եւ նրանց ընտանիքներին,
Այն փառահեղ հայերին, որ ապացուցեցին, որ իրանք հայքի արյուն են կրում իրենց մեջ, ուզում եմ ասել մեր մնացած ամբողջ ժողովրդին, աշխարհում մեկ եւ հատկապես հայրենիքում գտնվող, որովհետեւ երեք օվկիանոսների այն կողմից հեշտ է խորհուրդներ ու խրատներ տալ, բայց ես հիմա խորհուրդ ու խրատ չեմ տալիս։ Ես ուզում եմ հիշեցնել ընդհանուր մեր ժողովրդին, որ մենք տարբերակ այլևս չունենք, որ եթե այսօր հայերը չապստամբեն, վաղը կարող է ուշ լինել։ Այսօր քնեցնելով, խաբխփելով, գիտեք, երբ որ ուզում են մեկի ձեռքից զենքը խլել, նրան կամաց այսպես թմրեցնում են եւ այլն ու հանկարծակի են անում։ Այն ինչպես հանկարծակի արեցին այդ երկու պատերազմները 16 թվականի քարորյան եւ այս 44 օրյա պատերազմը, որը տեղի ունեցավ հատուկ նախապատրաստված ձևով։ Եվ ես ուզում եմ շատ շնորհակալություն հայտնել ձեզ, պարոն Հակոբյան, որ այսքան չարչարվելով աշխատանք եք արել եւ հավաքել եք դավաճանության բազմաթիվ փաստեր։ 47 հատ այս պահին կա իմ դիմաց դրված ձեր էջում։ Ես կուզենայի դրան ծանոթացնել մեր հարգելի հայրենակիցներին, բայց ոչ հիմա, այլ մենք կարդանք եւ կփորձենք յուրաքանչյուրի մասին փոքրիկ մի հատ վերլուծություն տալ, հասկանալու համար իրականում ինչ է եղել, որովհետեւ սա այսպես ուղղակի ասելը մարդկանց կարող է շոկի մեջ գցել եւ միաժամանակ չհասկանալ թե ամբողջ խորությունը ինչ է, սրա քաղաքական արժեքով, սա ռազմատեխնիկական տվյալ է հիմնականում, բայց ունի քաղաքական մեծ կոնտեքստ։ Հիմա կուզենայի մի բան ուղղակի ասել, մինչև այդ եթե հարց կունա խնդրեմ հիմա տվեք, որ սա իրականում ոչ թե փաստորեն դավաճանության փաստեր են, այլ հակառակորդի դիվերսիոն քաղաքական քայքայիչ գործունեության փաստեր, որովհետև մենք կարծում եք պայմանավորենք ոչ թե այս Նիկոլենց, բանենց բոլորինս, այդ նախագահ կոչեցյալին, որը նույնպես կռեմլում է ոչ պատական, իմ կարծիքով ոչ թե պետք է համարենք դավաճաններ, ես այդպես եմ կարծում, այլ տանք նրանց ճիշտ անվանումը, սրանք թշնամական ռուսականներն են, Ռուսաստանի եւ բնական է դրա համար ռուսական կայսրը կագեբեական, տեսեք ինքը Նիկոլին ինչ ասեց, Նիկոլ Փաշինյան, не предайте, ինքը դավաճան չի, որովհետեւ հիմա իր համար ինքը գործակալ է, ինքը ռուսական կայսրության սուպեր գործակալ է, ազգային հերոս, իհարկե, որին կարող են ցանկացած պահի սատկացնել, որովհետեւ ինքը պետք է լռի, կամ տեղափոխել մի ապահով բունկեր, որտեղ ինքը էլի կլռի, բայց կապրի կամ չգիտեմ, կլասիկ օպերացիայով տեղափոխել իր ուզած դրախտային որևէ կղզիներ ընտանիքով, չգիտեմ, էս է։ Առայժմ սրա վրա ես ուրեմն մի հատ ընդհատում կանեմ, կլսեմ ձեր հարցը, համեցեք։ Ես կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանը զուտ ռուսական գործակալ չի, ավելի ճիշտ ռուս-թուրքական, ինչպես միշտ եղել է համագործակցության, շատ հաջող դիվերսանտ Հայաստանի թիկունքում կառավարության ռուս-թուրքական գործակցության պլանների իրականացնող դիվերսանտ, որին նշանակել են Հայաստանի կառավարության գլխին, որովհետև գիտեք ինչ, պատմությունը ես այս մտովի թերթելով եկա այն եզրակացության, որ Թուրքը միջև վստահ չլիներ իր հաղթանակի վրա, որ ինքը թիկունքում ունի իր մարդը, որը իր դիվերսիոն գործողություններով պայթեցնելու է թիկունքը, նա երբեք հարձակման չէր գնա, որովհետև եթե մենք նայում ենք 47 փաստ եք ասում, դա ընդամենը մտքիս ինչ կար գրել եմ, դա 47-ի 47,000 կարող է լինել, շատ շուտ։ Այո, հենց այդպես։ Բայց կարող եք մեկ մի բան արձանագրել, չէ՞, թե արձանագրած կա, չէ՞ որ ոչ մի կամուրջ անգամ տրակած պայթեցրած չի, որ հանկարծ չխոչընդոտվի թուրքերի ազատ մուտքը դեպի միջև անգամ Շուշի։ Այսինքն սա ոչ թե պատերազմ է, սա Գիգորի էստի համեցեքն էր բարձր մակարդակի վրա, որը ապահովեց Արցախի, կարելի ասել, համարյա թե կործանում։ Իսկ հարցը ես հենց կուզենայի, պարոն Հասարակյան։ Պատմության մեջ բազմաթիվ են դեպքեր, գիտեք, որ թվացյալ հաղթանակը վերածվում է սոսկալի պարտության։ Եվ հակառակը, թվացյալ պարտությունը բերում է ավելի մեծ հաղթանակի, քան կարող է լինել մինչև դա։ Այո։ Դուք տեսնում եք այս պարագային այդպիսի հնարավորություններ, հնարավոր զարգացում։ Ես տեսնում եմ, ես հետո կասեմ ինչ եմ տեսնում, դուք տեսնում եք։ Ես սիրով կծանոթանամ նաև ձեր տեսակետին, անշուշտ ես էլ եմ տեսնում, ինչը նշանակում է, որ մենք հայերս ի վերջո լավատես ազգ ենք, մեկ, հավատում ենք մեր ժողովրդին, մեզ, մեր ինքնությանը, մեր անցյալին եւ մեր ապագային, երկուս,
Հավատում ենք հայկական պետականություն ստեղծելու հնարավորությանը 3 առայժմ այսքանը շատ կարելի է դա մեծ բան է նման հավատ ունենալը արդեն հնարավորություն է տալիս դրա հիման վրա կերտել ազգային պետականության ապագան Հիմա ես կուզենայի ասել հետևյալը ես ինչպես խոստացա ուզում եմ ընթերցել այդ փաստերը եթե դեմ չեք ես ձեր հավաքած ուղղակի կներկայացնեմ որտեղ ավելի լավ շարել հնարավոր չի այսինքն կարևորը հերթականությունը չի մնա տվյալ պահին այլ ներկայացումը մեր ժողովրդին որովհետև կարծում եմ դա անհրաժեշտ է մի փոքր այսպես մատուցել հիմա տեսեք դուք շատ ճիշտ նշել եք որ ասենք առաջին Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը Պատերազմից երևի ինքը հարությունով կդառնա շուտով Պատերազմից առաջ նախորդ հողերը վաճառել էր ինքը մեծ հողեր ուներ այդ մարդիկ նմանները լուրջ դեր խաղացին այն բանում որ մեր Արցախյան հատվածը եւ ոչ միայն Արցախյան լրջորեն տնտեսապես ու սոցիալապես թուլացավ այս ագահները իրենց ձեռքն էին հավաքում մարզի ամբողջ հարստությունը հսկայական նահանգի ամբողջ հարստությունը եւ դրա պատճառով էր նաեւ որ մենք չկարողացանք այնտեղ բավական լուրջ ժողովրդագրական աճ արձանագրել եւ այնտեղ ասենք ոչ թե կես միլիոն, այլ մինչեւ հիմա 150,000 մարդ ունենք եւ դա տեսակ ինչ եղավ։ Հիմա այդ հողերը, որ ինքը ուներ եւ ոչ միայն հողեր, բազմաթիվ ուրիշ ձեռնակիցներ եւ այլն, ինքը նախորդ վաճառել եւ ինչպես նշում եք շատ ճիշտ կերպով կոմբայները բերել էր Ստեփանակերտ։ Հիմա այստեղից հասկանալի է դառնում, որ ոչ միայն երկրի նախագահը եւ վարչապետն են եւ ազգային ժողովի նախագահը բնականաբար այս 3 կարևորագույն պաշտոնները զբաղեցնող անձինք ուրեմն այդ գործակալներ այլև Արցախ մարզի մարզպետ հանդիսացող բայց ամեն դեպքում Երևանի օրենությամբ եւ Մոսկվայի պարտադրմամբ նախագահի պաշտոն ստանձած այս անձնավորությունը եւ իր շրջակայքը սրանք եւս գործակալներ են եղել այս ընդամենը այս մի մանրամասնից արդեն հասկանալի դառնում թե Ինչ կարգի մարդկանց են որպես գործակալ կիրառել մեր ճշնամիները կոնկրետ այս դեպքում KGB-ական Ռուսաստանը որովհետև Ռուսաստանի Հայաստանի հանդեպ այսպիսի գործողություն կատարելը նման բաներ կատարելը ընդհանրապես միայն ողջունվում է Թուրքիայի կողմից որովհետև դա մի բան է նշանակում ամեն կերպ թույլատնել Հայաստանը ամեն կերպ հայ ժողովրդին հեռացնել իր հայրենական հողերի վերատիրման այսինքն պահանջատիրության, հայրենատիրության հնարավորությունից։ Իհարկե Թուրքիան եւ Ադրբեջանը կողջունեին այսպիսի գործակալներով Հայաստանը կառավարելու եւ հայքայելու Ռուսաստանի քաղաքականությունը։ Եվ ես հիմա ինչպես կտեսնեք ձեր հաջորդ ուրեմն կետերը կարդալով արդեն ավելի այսպես པարզ պատկերը բացվում է մեր ժողովրդի առաջ։ Երկրորդ կետ համարենք այսպես Դավիթ Տոնոյան կոչեցյալ նախկին պաշտպանության նախարարը իմանալով հանդերձ հարձակման մասին Հայաստան ետ էր վերադարձել, ինչ որ Մալդիվյան կղզիներում եք թե որտեղ Թաջիկների մեջ են, հասկանում եք Հնդկական օվկիանոսում, բան այսպես էկզոտիկ ինչ որ վայրում, իրենք էլ ինքնաթիռ էին վարձել, ուր ուզում էին թռչում էին Պատրոն Դավիթի հետ, մի չեկիստ էլ նայեր, ինչպես հայտնի է, եւ ուրեմն սեպտեմբերի 29-ի գիշերը երկիրը 2 օր պատերազմի մեջ է գտնվում, երկրի սպարապետը այդ պաշտոնն է զբաղեցնում ինքը ոչ բարով Հատուկ թռիչքով վերջապես բարեհաճում է էնել հարբած վիճակում վերադառնալ Երևան, մայրաքաղաք, որպեսզի ստանձնի իր պաշտպանական համակարգի ղեկավարի դերը։ Լավ, ես չգիտեմ մեկնաբան եմ, էլի արդեն ընթացքում ասեցի որոշ բաներ, դուք էլ գլխով եք անում, բայց երևի ժողովուրդը սկսեց հասկանալ, ով որ հետևում է մեզ։ Նոյեմբերի 7-ին, երբ մարտեր էին ընթանում Շուշի համար, այն նույն Արայիկ Հարությունյան կոչեցյալը դատարկում էր Ստեփանակերտը պատճառաբանելով որ հարձակում է լինելու Ստեփանակերտի վրա մինչդեռ Շուշին չէր ընկել ոչ էլ հարձակում կար այսինքն պարզ է դառնում ակնհայտ է դառնում որ ծրագիր է եղել պլան է եղել այս ամբողջի ամեն մի կետից եւս մի բան է բացվում չորո հակաօթային պաշտպանությունը Շուշիից անել են նոյեմբերի 7-ին եւ դեռ մերոնք պահում էին Շուշին սա ուղղակի չգիտեմ ես ասեմ ավելի Զորքին զինաթափես վերևից բացես իրեն ու ասես, ահա, դուք հեսա ենթարկվել եք թուրքական հարձակման հավաճանություն ասեմ էլի, այո, դիվերսիայի փայլուն օրինակ է, այսինքն երկիրը քայքայելու, հələ մյուս կետը նայենք, սեպտեմբերի 30-ին Սայրիուտի ամենաառաջի կետը դնենք,
Վարչապետ կոչեցյալ այդ Նիկոլ Փաշինովը արգելել է համալրել հայոց բանակը պահեստային զինծառայողներով, ինչպես հայտնաբերեց մեր գեներալ գնդապետ նախկին Մովսես Հակոբյանը, փոխարենը պահանջելով ուղարկել առաջին գինձ կամավորներին, որոնք համապատասխան փորձ չունեն եւ նրանք էլ ժամանակ երբեք որ տարական բաներ սովորեն։ Էսի հասկանալի է ինչ է արվել, բայց մոռացավ պարոն գեներալ գնդապետը նշել, որ ինքը լինելով, սա շատ կարևոր է, այդ կլինի ձեր 48-րդ թե որերորդ կետը չգիտեմ, բայց ինքը լինելով Արցախի պաշտպանության բանակի հրամանատար, հետագայում էլ Հայաստանի բանակի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ, այսինքն հայկական զինված ուժերի ամենաբարձր զինվորական հրամանատարը 3 աշխանի գեներալ, այս մարդը չի արել այն ինչ որ կաներ, որովհետև եթե մեր այս մոբի սիստեմը աշխատեր իրականում Փաշինյանը կարիք չէր ունենալու դա հայտարարեր, բայց ինքը իմանալով որ հնարավոր չի, փորձել է կամավորներով հարց լուծել, բայց մի ուրիշ հարցը ծագում է, բա 2.5 տարի դու ինչու չէիր imանում դա, որտեղ 1000 տեսակի քեզ զեկուցողներ ունեիր, որ փողոցներում անգամ արևածաղիկ վաճառողների մասին էին զեկուցում, օվկիանոսից այն կողմ հայերից ով ինչ է շնչնում, դա էին զեկուցում, ումից ինչքան փող կարելի է փոկել, կարելի է, բայց դու չէիր իմանում, որ քո բանակի մոբ սիստեմը ընդհանրապես փաստորեն չի գործում։ Հիմա մյուս հարց, այսինքն սրանք երկուսն են հանցագործում, մեկը մեկին փորձում է այն ռուսերեն ասած իրանց սիրած ռուսերեն պատստավկա անել, բայց բացում են երկուսի դավաճանությունը, իսկ իրականում գործական լինելու հանգամանքը։ Եկեք միանգամից այսքան կետի վրա մի բան ասեմ, դուք տեսաք պաշտոնյաների մի շարք քաղաքական բնույթի պաշտոնյաներ, ռազմական բնույթի, այնց որ այդ քաղաքական պաշտոնյաները իրենք նաև ռազմաքաղաքական, որտեղ յուրաքանչյուրը գերագույն գլխավոր հրամանատար է իրեն հատկացված այդ ինչպես գիտեք այդ սահմաններում, հա։ Հիմա դուք տեսնում եք, որ այս մարդիկ բոլորը Ռուսաստանում են սովորել, որտեղ է ավարտել Տոնոյանը կամ սովորել, որտեղ է սովորել այս մյուսը, չգիտեմ, գեներալ գնդապետ Հակոբյանը, բոլորն են խորհրդային միության, Ռուսաստանի ակադեմիաներում, գլխավոր շտաբի ռազմական ակադեմիայում։ Հիմա մենք հասկանում ենք, որ սեփական ռազմական կրթություն չունենալը թույլ չի տալիս, որպեսզի դու հավատաս քո բարձրագույն ռազմական ղեկավարության։ Այսինքն մենք ունենք հրաշալի բանակ, բայց նա ունենալով մի քանի հատ հավաքագրված ղեկավար բավական է, որպեսզի գնի այսպիսի սարսափելի վիճակի մեջ։ Եկեք բարձ ասենք։ Ուզում ասեմ, որ սարսափելի է ու դուք ձեր հաջորդ հարցը կարծեմ ուզում եք տալ, տեսեք, կամավորներին, այն կամավորներին, որ ինքը կանչել է եւ որոնք սիրով գնացին եւ թող հանգարց չսխալվի ասելու թե հայ ժողովուրդը չէր ուզում կռվել եւ պաշտպանել հայրենիքը, այս բոլոր իրանց սխալների ավելի շուտ իրենց դիվերսիայի արդյունքն է, պլանավորված ընդ որում ոչ թե 2.5 տարի, այլ 30 տարի շարունակ բերում հասցնում էին սրան, ամեն մեկը գիտեր իր գործը ինչ էր անում։ Այս կամավորներին բաց բեռնատարներով են տարել դիրքեր եւ նրանց դարձել են բաց թիրախ հատասանների համար, ոչ մասկիրովկա ա եղել վրան, ոչ ցանցեր ա եղել, ոչ ընդհանրապես այդ բեռնատարները պետք է շարժվել նույնիսկ այն չղջիկ տեսակի բանը լապտերներով, որպեսզի նրանց լույսերն անգամ չերևա գնալու ժամանակ։ Իրենք լուսավոր են ճանապարհը, բայց իրենք չեն երևում եւ այլն։ Սա հազար հարց կա։ Բայց ինչպես տեսնում եք, այս բարդակը ստեղծվել է ոչ թե պատահաբար, այլ հատուկ կերպով, սա ծրագրված աշխատանք էր։ Մարդիկ նշանակված էին գործի ոչ թե Հայաստան ստեղծելու, այլ այն կործանելու եւ հատկապես նրա բանակը կործանելու։ Դրա համար ես նորից եմ հիշեցնում, իմ հաղորդումներում քանիցս ասել եմ, որ հայկական բանակը պետք է հանվի Կրեմլի վերահսկողությունից։ Մեզ դա չհաջողվեց անել, մենք դա կորցնելու ենք, եթե շարունակվի այժմ, դեռ շանս ունենք պահելու եւ դրա հետ կորցնելու ենք Հայաստանը, հայրենիքը եւ մեր ապագան։ Ես ուզում եմ հիշեցնել մի բան, որ երբեք կոչ չի եղել զորահավաքի։ Ամսի 27, սկսել ամսի 28-ից արդեն հերթել էին զինկոմիսարիատում, կամավորներն ինքներն էին գնում, ոչ մի կոչ չի եղել։ Մեկը դուք այնտեղ Երևանում եք այդ պահին։ Այո, ես ինքս եմ գնացել ամսի 29-ին եւ օրվա վերջում ժամը 6-ին արդեն այդ աշխատողների աչքերը այսպես ծուռատ ասում են ինչ եք ուզում դուք մեզանից։ Ինչ եք ուզում։ Հնարավորություն չկա, մենք ուղարկել ենք ինչքան մարդ հնարավոր է։ Էլ մի եկեք մեզ մի ծանաբեռնեք ձեր, հա, ընդուններով, որ ինձ էլ տարեք բանը։ Եվ հետո ամենակարևորը, մենք ոչ միայն չունենք ռազմական կրթություն սեփական, հա, գեներալային, լուրջ, մենք անվտանգության ծառայողներն ենք մենք Ռուսաստանի պայքարում։ Ես դա էլ ասեի, այո, պետական ապարատ բոլոր ծառայողները կրթություն են ստանում։ Շակերտներում գրենք, հավաքագրվում են Մոսկվայում, կամ Ռուսաստանի տարբեր այնտեղ մկրտվում գալիս են եւ ես առաջին օրերից մի բանի վրա էի ճիշտ ասած զարմանում ես զինվորական գործիչ չեմ բայց ես զարմանում եմ թե ինչի են կապույտ
ներեցեք դեղին եւ բալագույն ավտոբուսներով տանում տեսանելի, հա, շատ հստակ ընդգծված այդ կալոնայով եւ ինչի կամավորներ, երբ որ մենք ունենք կանոնավոր զորք, ինչու՞մն է անհրաժեշտությունը կամավորների, երբ մենք ունենք կանոնավոր զորք։ Հա, այդ որտեղ է որ խնդիր կար, այդտեղ խնդիր չկար կամ ոչ մետեղ։ Դա կար ուներ հստակ կրվող կանոնավոր թույլ է բանը, հա, եթե թույլ էր հարավը, Գագիկ Մերքոնյանը ասեց, որ մենք պատրաստ էինք հյուսիսից հարավ ուղարկելու ջոկատներ, գումարտակներ եւ այլն օգնության, բայց դիմում չի եղել, դիմող չի եղել։ Առաջարկել են նույնիսկ մարտական գործողություններ, որ կասեցնեն, կտրեն կապը, մի խոսքով ջախջախեն, ամեն ինչ մերժվել, այսինքն ստեղ չի եղել ինչ որ հա կրիմինալ վիճակը հասնենք օգնության, ոչ, եղել է ամեն ձևով զոհ տալ ինչքան հնարավոր է շատ։ Ես մեր ընկերներից մեկի հետ եմ խոսում, որը վերադարձել էր, ինքը եւս այդ մասին կասի, իրանց 250 հոգանոց խմբից 5 հոգին են մնացել։ Երբ որ իրանք հասել են տեղ, այդ գեներալը ով իրանց թողել է այնտեղ, երբ որ մտել են իրար մոտ, ինքը զարմացել է, որ տեսել է 65 կիլոմետր հեռվում թողած 5 հոգի իրանցից մնացել է։ Որ ասել են որտեղից են եկել, քաշնի չի ավարտել։ Արքայան Միքայելի ջոկատը։ Երևի։ Հա, որտեղից մարդ է մնացել կենթանի։ Այսինքն այստեղ չի եղել անհրաժեշտություն նույնիսկ կամավորների, եղել է կամավորներ զոհելու, սպանելու ծրագիր, որ հանձնումը ոնց ասեմ, ավելի բնական եւ ցավոտ, որ ոչ մեկ չուզենա կռվի, որ կռվելու, պայքարելու ցանկությունը հավերժ սպանվի, սա սպանդ է, սա դավաճանություն չէ, սա դիվերսիա է, սա սպանդ է դիտավորյալ, ծրագրված։ Այո, եւ դուք էլ մի անգամ եւս փաստեցիք եւ երբ մենք այս կետարկետ շարունակենք փաստել, որ մենք գործ ունենք այժմ ծրագրված, պլանավորված, այն որ Նիկոլ Փաշինյանը 16 թվականի պատերազմի մասին ասում է պլանավորված պատերազմ չէ, պայմանավորված պատերազմի հետ եւ պլանավորված ու Ռուսաստանի կողմից հարկադրված հայկական պարտության հետ, որովհետեւ այլապես հայերը չէին պարտվի։ Ես ուզում եմ նաև շարունակել այս ամենը եւ ասել, որ դուք շատ ճիշտ նշում եք, որ անհրաժեշտ բոլոր ռազմամթերքը եւ սարքերը գալիս էին, մնում էին ՊՆ-ի պահեստում։ Ստե ուղղակի մեկնաբանության ենթակա չի։ Եթե երկրում պատերազմ է գնում, փոխանակ ռազմաճակատ գնան պահեստում են։ Եվս մի ապացույց։ Հայտարարում էր, որ դասալիկ հրամանատարներ կան, որոնց ինչ էր ուզում աներ, բարձավանքի ենթարկեր։ Գերագույն գլխավոր հրամանատար, այս է մի ուրիշ հայտարարություն։ Լավ էլ ընտրել էին նման տգետին, որպեսզի հետո իր վրա կոտրեն։ Ընդ որում հիշում եք Շանթը մի շատ լավ բան ասեց 2 տարի ու կես առաջ ասեց այս Շանթին սորոսական են հռչակելու KGB-ն, որ բան ինքը Արցախը վարի տա, ասեն տեսեք ձեր սորոսական արևմտյան վարչապետը արեց, ու իրենց վրայից գցեն։ Այսինքն ռուսները 2.5 տարի առաջ իհարկե իրանք պլանավորել էին 10 տարի առաջ, 15 տարի առաջ, 2.5 տարի առաջ սցենարը վերջնական հաստատեցին։ Հիմա ձեր կետերից, ասեք։ Այսինքն իրանք պլանավորել էին Պարոն Հակոբյան, բայց ասեք հետո ես կասեմ, այս թիվը ուղղակի սարսափելի է, բայց խնդրում եմ ասեք։ Իրանք հասկացան ում ձեռով դա կարելի անել, որովհետև 2 անգամ փոխեցին Սերժ Սարգսյանի ձեռքով, մի անգամ 16 թվականի ապրիլին չստացվեց, մյուսը պետք է լիներ հուլիսին, որ Սերժ Սարգսյանը արդեն ստորագրել էր հանձնելու փաստաթուղթը։ Եվ Սասնաձեռի ապստամբության շնորհիվ էր, որ չեղարկվեց Եվ իրանք գտան մեկին, որի լեգիտիմության, որի լկտի, պահվածքի, ցինիկ, շղարշիտակ կարելի է ամեն ինչ անել, որի արդյունքում լիքը մարդ չի հավատում, ասում միթե սա հնարավոր է, այո, սա արդեն իրականություն է, սա ոչ թե հնարավոր է, սա հնարավոր լինել չլինելու բան չկա, սա իրականությունն է արդեն, իրանք գտան են մեկին, որի ձեռքով սա կարելի է անել, եւ վուալա, ունենք այն ինչ ունենք։ Այո,
Դուք շատ ճիշտ նշեցիք, որ Սերժի ձեռքով իրենք կանեին, բայց քանի որ Սերժը ինքը այդ կոռումպացված համակարգի արդեն սիմվոլն էր դարձել, ժողովրդի այնպիսի ատելություն կա, որ այդ մերժիր Սերժին ուրեմն բանաձևը KGB-ն շատ գեղեցիկ օգտագործեց Մորուք Նիկոլի միջոցով, հետո գիտեք ինչ, Նիկոլը կարողացավ այո անել այն ինչ որ Սերժը չէր կարողանա կատարել, որովհետև ժողովրդին ինքը քնեցրեց, ինքը թմրեցրեց եւ ամենակարևորը որ դուք նշեցիք, ես էլ այդ պահը ուզում եմ հիշեցնեմ եւս մի անգամ, Սասնա ծռերի ապստամբության փորձը ցույց տվեց Ռուսաստանին, որ ժողովուրդը կարող է իսկապես զենք բարձրացնել, թեկուզ քիչ քանակությամբ, բայց եթե 30 մարդ է զինված տես մի բան անեն, Ռուսաստանի համար դա մահացու է։ Դա կարող է կայծից կարող է բոց բռնկվել։ Հիմա իրենք ամեն ինչ արեցին, որ Սասնա ծռերին փակել տան այդ զենքով էջը, չգիտեմ, պահեն իրանց դատերի տակ, մինչև էս դեմոկրատ Նիկոլը, չգիտեմ ինչ եւ այլն, ամեն կերպ այդ մարդկանց եւ նմաններին հասկացնեն, որ զենքի դիմելը չփորձեք, բայց մի բան հասկանանք։ Զինված ժողովուրդը ազատ ժողովուրդ է։ Մեր ժողովուրդը պատկանում է ռուս-թուրքական աշխարհի եւ իրավակարգի, ասենց ասենք ժողովուրդներին, ցավոք սրտի ինգել ենք այդ ապուշ ախոբի մեջ, այնինչ արևմտյան աշխարհում ժողովուրդները զինված ժողովուրդներ են։ Եվ այսօր օրինակ որ տեսնում ենք Ամերիկայում կռիվը ինչի համար է գնում, լինի զինված ժողովուրդ, դա Second Amendment-ը սահմանադրության ամերիկյան երկրորդ լրացումը, որը բազան է ամերիկյան ազատությունը եւ First Amendment-ը, որը խոսքի ազատությունն է, արտահայտվելու ազատությունը։ Այս երկու ամենդմենտները եթե վերացրեցին, ինչ է պատրաստվում անել Բայդենի Չինա կոմունիստա, մարքսիստա, իսլամական ուրեմն թիմը, ուրեմն Ամերիկա չի լինի։ Եթե ժողովուրդը դիմադրեց դրան, օքեյ, ուրեմն կմնա Ամերիկա, եթե չէ, ուրեմն չէ։ Հիմա այդ նույն բանը մեր ժողովուրդը 90-ականների սկզբին, երբ որ մենք անկախություն էինք ձեռք բերում, կարծեմ Մեխակ Գաբրելյանը, Պարուլ Հայրիկյանի կողմնակիցներից բան փորձում էին առաջ քաշել խորհրդարանում, որ մեր ժողովուրդը զինվի, այսինքն զենքի իրավունք ունենա։ Բայց այն աստիճան վախենում են զինված ժողովրդից այս խանաթուրքական, այս թարական, այս իմպերիայի ուրեմն ռուս-թուրքական այս խառնամբոխի, որը սովետական միության տարածքի ժողովուրդներ են կոչվում, այստեղի տիրանները, այս բռնապետները, որ նրանք անգամ հիշում եք Սերժի ժամանակ, երբ որ սահմանների պաշտպանության խնդիր կար եւ պետք էր ուղղակի զինել սահմանամերձ գյուղերի բնակիչներին, որպեսզի նրանք թիկուն կանգնեին բանակին եւ որոշ տեղեր կան, որ փակեին ուղղակի եւ դա կենսական նշանակություն էր Հայաստանի համար, նա նույնիսկ այդտեղ վախեցավ զենքը տալ ժողովրդին, որովհետեւ զինված ժողովրդից այս բռնապետները վախենում են, այսպիսի բռնապետական երկրները պետք է ունենան զենքի մոնոպոլիա, որպեսզի իրենց հանգիստ զգան ազգի հանդեպ։ Ու հիմա ես ուզում եմ գործը հենց դրան տանել, որ նրանք որոշել են, որ արդեն հայ ժողովրդի գիտակցությանը հասել է այս ամենը, հասել է թե ինչ աստիճանի ինքը դավադրվել է, ինչ աստիճանի իրան խփել են երկու կողմից, ինչ աստիճանի իր ուրեմն ղեկավար կոչեցյալ կազմը եղել է գաղութային ուրեմն գործակալական ցանց, եւ քանի որ ժողովրդի ձեռքին տարբեր պատճառներով այժմ զենք կա, իհարկե կարող է նաև ոչ այդքան բարի մտահոգ դրություններով մարդկանց ձեռքին, բայց մենք նկատենք, որ ժողովրդի ազնիվ լավ հատվածի ձեռքին, հատկապես օրինական կերպով այսօր բանակում ծառայողների ձեռքին գտնվող զենքը վտանգ է հանդիսանում Հայաստանի պետությունը, պետականության ընդհանրապես հասկացությունը վերացնելու ցանկություն ունեցող Մոսկվայի համար, նա այսօր նպատակաուղղված կերպով փորձում է վարկաբեկել հայկական բանակը, թուլացնել այն, կործանել ընդհանրապես հայկական զինված ուժերը, ցրել դրանք հնարավորին դեպքում եւ փոխարինել ինչ որ մի այլ բանով, որը կպահի այս տարածքում իր գաղութային իշխանությունը, հավանական է դրանք կլեն այսպես կոչված խաղաղապահ զորքերը, բայց դա խայտառակություն է, որովհետեւ խաղաղապահ զորքերը կանեն միայն ՄԱԿ-ի դրոշի ներքո, ռուսական դրոշի տակ խաղաղապահ զորքի մտնելը, դա նշանակում է ռուսական օկուպացիոն զորք է մտել քո տարածք, ինչը որ հենց հիմա Արցախում եւ Հայաստանում կատարվում է։ Եվ փաստորեն կարող են նաև ստեղծել տեղում ինչ որ գվարդիա, չէ՞ որ իրանք ժամանակին 30 տարի շարունակ պատրաստում էին օրինակի համար այսպես կոչված հայ կազակներ, գիտեք, KGB-ի, MVD-ի, տարբեր թափթփուկներ, թերմասներ, ուղեղը լվացած վամպիրներ եւ այլն, որոնց միջոցով
Վաղը մյուս օրը մենք կտեսնենք, որ Հայաստանում հաստատվեց բոլշևիկյան այդ ռուսական կագեբեական իշխանությունը եւ բանակի կարիք էլ չի լինի, որովհետեւ Ռուսաստանը ինքը Թուրքիայի հետ սահմանային հարցերը կկարգավորի, բնականաբար ընդդեմ Հայաստանի, իսկ մնացած հայ ժողովուրդն, որին կխեղճացնեն, որտեղ զենքից կզրկեն եւ բանակից կզրկեն, ինչպես ուղիղ 100 տարի առաջ նույն սցենարով արեցին, ոչնչացնելով մեր փառապանս բանակի փառապանս սպայակազմը Եվ այսենց հայ ժողովուրդը նորից կընկնի 30-ականների տապորների տակ, հիշում եք, Չավեսներ կգնան, չգիտեմ, Աքսել Բակունցներ եւ մյուսներ, եւ հետո մինչեւ հասնենք 50-ականները, ուղիղ տեսնում եք գնում է 100 տարի, հետո այդ նույն ցիկլը 60-ական, 70-ականներ, ուրեմն հայ ժողովուրդը նորից կամորձատվի, կդառնա մի հատ գազոն, որտեղ ցանկացած գլուխ որ բարձրանում է մի քիչ վերև կտրում են։ Կլինի դա Պարուս Սևակի գլուխը, թե Մինաս Ավետիսյանի գլուխը, թե մի խոսքով Այսենց Հայաստանն իրանք ծրագրով, մինչև էտել ես չեմ կարծում, որ Հայաստանը կգոյատևի, որովհետև այն խորը հիասթափությունը, որ այսօր կա Սփյուռքում, գիտեք, դուք շուրջը նայում եք, հայաշատ քաղաքներում հայերը գլխի կորեն, առաջ դրոշները դրած մեքենաներին, բարձր հպարտ, պատերազմի գնացող ժողովրդի հպարտությամբ եւ սпасելով, որ մեր հզոր բանակը կհաղթի, ու այս ահավոր դավաճանության, գիտեք, ինչ ահավոր կոտրել են, մարդիկ ասում են համատարած մեռածենք թաղած չենք։ Ես կարող եմ իրանց հասկանալ։ Լավ, արեք առաջ նայենք։ Ինչ ֆակտի դեկտեմբերի 2-ին։ Դեկտեմբերի 2-ին։ Սիմվոլիկ թվեր են։ Ես ստիպված եմ այդ սիմվոլիզմի մասին խոսել, որտեվ գիտեք, չեկիստների մոտ այդ սիմվոլիկան կա, եւ թուրքերի մոտ էլ եւս, եթե նկատել եք, այս վերջի պատերազմում էլ դա իրանք ցույց տվեցին։ Դեկտեմբերի 2-ը ինչ բան է։ Դե ասենք նոյեմբերի 29-ին նրանք գրոհեցին Իջևանի մոտ մեր սահմանը, բայց չկարողացան սովետականացնել։ Ուղղակի տապորով հետևից խփեցին կռվող Հայաստանի թիկունքին։ Այն ժամանակ, երբ որ մենք արևմտյան ֆրոնտում Թուրքի դեմ էինք կռվում, արևելքից խփեց ռուս բոլշևիկի բանակը։ Հիմա դեկտեմբերի 2-ին, երբ որ արդեն հայերը հասկացել էին, որ երկու կողմի դեմ կռվել անհնար է, որովհետև գիտեք ինչ, ցավոք սրտի, այս մեր ժողովրդի մեղքն էլ է, որը ես ուզում հիշեցնեմ 100 տարի առաջվա մեր մեղքերն ենք այսօր վայելում։ Մի ասկ, որ 350,000 զինվոր եւ սպա էր տվել թուրքական Օսմանյան բանակին, հալուս 280,000 զինվոր էր տվել ռուսական ցարական բանակին, որից ընդամենը 80,000-ն էր Հայաստանի հողի վրա կռվում թուրքերի դեմ, ընդեղից էլ հայեր էին կռվում միջալոս, ցավն է դա է։ Այս երկու թիվը արդեն եթե իրար գումարում եք, մենք ստանում ենք, ասենք թե 530-630,000, չէ՞։ Հիմա այդ 630,000-ին գումարեք 10,000 ընտիր կամավորներ, որոնց Ամերիկահայությունը ուղարկեց, Ֆրանսիայի հայերը ուղարկեցին եւ այլն, արևմտահայ հզոր մարդիկ կային նրանց մեջ, այդ ու Անդրանիկը։ Ընտիր զինված պատրաստված 10,000 զորք էլ կար, այդ Դրոյի, Անդրանիկի եւ այն որ հայտնի կամավորական ջոկատներ էին կոչվում, հետո գնդեր դարձան դրանք։ Այդ էլ գումարեք, մի խոսքով պատկերը պարզադառնում, մենք ունենք այն ժամանակ այսպես 640,000 բանակ, որ ամեն մի գերտերություն չուներ։ Եվ հետո երբ որ արդեն բուն Հայաստանը պաշտպանելու կարիք եղավ 2021 թվականներին, ընդամենը 6,000 կռվող կար, որ Երևանը պաշտպանում էր ռուսներից ու թուրքերից, եւ դրա համար էր, որ Երևանի կառավարությունը Էջանակ դրոյին էր մնացել փաստացի իշխանությունը, ինքը ուղղակի հանձնեց եւ կառետ ուղարկեցին, որտեղ էդ էլ չունեին բոլշևիկները, որպեսզի դրանց Երևան բերեին։ Հայկական ավտոմեքենա եւ կառետներ են ուղարկել, որպեսզի դրանց այդ կառավարություն կոչեցյալը գար հեղափոխական կոմիտե, ներկոմ էր կոչվում, բերեցին դրանց Երևան։ Ահա թե ինչ տեղի ունեցավ դեկտեմբերի 2-ին, միաժամանակ էլ լեկտիաբար, որպեսզի իրանց վրայից գցեն այդ ամբողջ կեղտը, Ես դրա համար եմ կարծում, որ Սարգսյանին ու Փաշինյանին միաժամանակ դրա համար են Կրեմլ կանչել կամ Ռուսաստանի ինչ որ միտում ասում են Մոսկվայի մերձակայքում, որպեսզի տեսեք ինչ արեցին 100 տարի առաջ դեկտեմբերի 2-ին։ Այն ժամանակ որ բոլշևիկները մտնում էին Հայաստան իրենց սարքած այդ պլանավորված պատերազմի եւ պլանավորված պարտության արդյունքները վայելելու, նույն ժամանակ իրանք դաշնակցական կառավարությունը ստիպում էին դառը այդ մրուրը մինչև վերջ ընտրել Գալաթից պարտության եւ իրենց վրա վերցնել Ալեքսանդրապոլի խայտարակ պարտության ստորագրման ամոթն ու խարանը, հասկանում եք, դա էլ մի կեղտոտ քայլ էր իրանց կողմից, որպեսզի վաղը մյուս օր ասեն, որ այս է ձեր կառավարությունը, հասկանում եք, եւ վաղ ասենք կարող է Փաշինյանին դեմել տան հենց հայ ժողովրդին ասեն, առեք ձվայլեք, ինչ ուզում եք արեք, դրեք գյուլ եք հրապարակում, կախեք, ինչ ուզում եք անեք, որտեղ իրենց խոսող Փաշինյան պետք չի։
Ես հիմա չգիտեմ, այդ կենթանին ունի իր երկրորդը թե չէ, այսինքն նմանակներ են պատրաստում, բայց ռուսական KGB-ի գործելակերպին նայելով ամեն ինչ պիտի արված լինի, որպեսզի հետքերը ջնջեն։ Իհարկե նրան թույլ չի տան, հասկանում եք, պարոն Հակոբյան, որպեսզի մեզ մեր ամբողջ ժողովրդին պատմի, թե ինչ ձև են վարվել մեր հետ, որովհետև ով գիտե, նա զինված է։ Իսկ մեր ժողովրդը իրանց պետք է անզեն, անիմաց, տգետ եւ ցանկալի է ռուսամոլ ու ռուսի սապոգը լիզող։ Ես ուզում եմ հասկանամ, Արմեն Սարգսյանը ինչու է Մոսկվայի։ Այսինքն ինչ պետք է անի Արմեն Սարգսյանը, որ չի կարող անել Նիկոլ Փաշինյանը։ Այն դեպքում, որ Նիկոլ Փաշինյանը ստորագրած ցանկացած փաստաթուղթ ինքը վավեր փաստաթուղթ չի, վերջի ճշմարտություն չի, քանի դեռ ազգային ժողովը եւ նախագահան չեն հաստատել դա։ Ահա, Ինչ է գնացել տեղում, դրամայի պահում են։ Հա? Գուցե հենց դրա համար էլ նախագահային կանչել են այդտեղ։ Հա, որ հենց ստորագրի, ասեն պեչատի, ասեն վերջ էսի օրինական փաստաթուղթը։ Չզարմանաք, որ հանգարց պարզվի ազգային ժողովի ղեկավարությունն էլ անդեղ ինչ որ ձեւ հայտնվել իրականիքներով ու ստորագրություններով։ Կարող ամբողջ կազմով, իսկ կլինի ամբողջ կազմով տանք իրանց ազգային ժողովն էլ, վարչապետը, նախագահը, թող պահեն դեռ, թող ընդեղ իրանց հարցերը լուծեն մեկստեղ մեկ երկիր յոլակատան են։ Հարց հասկանում եմ իր ամբողջ կոնտեքստով, բայց ցանկալի կլներ այդ մարդիկ մեր ձեռքում լինեին, մեր յուրիսդիկցիայի տակ, մենք ձերբակալ էինք ու կարողանայինք խոսեցնել։ Բայց ամբողջ հարցն էլ հենց այդ է, որ իրենք կատարում են իրենց տերերի, իրենց հրամանատարների հրամանները, ասենց ասենք։ Թե որ դա ռազմական կառույց է, ես խոսում եմ այն հատուկ ծառայությունների մասին, որոնք իրանց աշխատացնում են։ Եվ շատ հավանական է, որ իրենք նաև վախենում են, որ հանկարծ, գիտեք ինչ, իրենք երբեմն մեր մասին շատ ավելի բարձր կարծիք են, քան ինքներս իրականում կանք, բայց ես ուզում եմ իմ ժողովրդի մասին բարձր կարծիքի լինել։ Իրենք վախենում են, որ հայերը իսկապես կարող է դանակը հասնի ոսկորին ու ապստամբեն ու գերի վերցնեն դրանց, ձերբակալեն եւ ստիպեն ստորագրել կամ հետ լսել իրենց ստորագրած փաստաթղթերը եւ բոլոր սա տարբերակներից մեկն է, ես չեմ ասում դա վերջնական հենց տենց էլ կա, բայց բոլոր վարիանտներով իրենք հասկանում եք ապահովել են այս պատերազմը հո մի 10 օրում չէին պլանավորել բնականաբար կամ 2.5 տարում չէին պլանավորել այս ամեն ինչը բնականաբար գնում է 2007-8 թվականներից, երբ որ Պուտինը արդեն ռևանշի քաղաքականությունը սկսեց, բոլոր հանրապետությունների հանդեպ համապատասխան ծրագրեր էին հանձնարարել կազմել, չէ՞, որտեղ նապրագլենաներ կան դրանց այդ անտեր մնացած հատուկ ծառայություններում, ինստիտուտներում եւ այլն, եւ զորքերում եւ հետախուզական կա։ Ամեն մի նապրագլենիան ստանում է իր հրամանը։ Ուկրաինսկое направление, армянское направление, грузинское направление, азербайджанское, среднеазиатское, белорусское, այս սրանք սկսում են աշխատել ու իրենց բաները մշակել։ Ընթացքում իհարկե նրանք փոփոխություններ են կատարում, դա բնական է, բայց բանը գալիս է նրան է հասնում, որ իրենք վերջնական որոշում կայացրեցին 16 թվականին, երբ որ տեսան, որ հայերը կարող ապստամբեն ու որոշեցին ակուրատնի sense ձեռքերից վերցնել այդ ամեն ինչը ու փակել զենքի էջը հայերի համար։ Բայց փակելու համար պետք է Նիկոլի պես ձեռքերը վեր բարձրացրած, հա, այդ սորոսականի համատակ հանդես եկող արևմտյան հովերով, այսինքն ժողովրդին լրիվ sense մոլորեցնում է, շփոթեցնում է, որ հանգած ռուսական հետքը լրիվ ջնջեն։ Խոճուճացրեցին։ Ու ես ճիշտ ասած մեկ նեղվում եմ, որ տեսնում եմ հայկական տարբեր ծրագրերով նույնիսկ ասենք sense բաց խոսող եւ ժողովրդին ճշմարտությունը մատուցող ծրագրերով մեկ էլ հանգած տեսնում եմ ինչ որ քաղաքագետներ կամ ինչ որ քաղաքագետ ձևացող կամ ընդհանրապես քաղաքականությունից 1000 կիլոմետր հեռու գտնող տգետներ դուրս են գալիս ու սկսում են խոսել, ասենք ասում են 97% ճշմարտություն, հետո մի 3% ընդես սկսում են խաբել, որ հա բայց մեծ Բրիտանիան ընդեղ, չէ Նիկոլը ադրբեջանա-թուրքական ագենտ է, չգիտեմ, մի խոսքով ջրել մաքրել Ռուսաստանը։ Սա ահավոր է, որովհետև հարցը թե ինչի որ Ռուսաստանի հանդեպ իրանք փորձում են ապելություն կամ չափություն բան, այլ հարցը այն է, որ երբ որ իրանք գցում են մեր իսկական թիրախը, ինչ ակնկալում դու հրետանու փողը թեկուզ 3% էս կոնշեղես, արդեն չես կպնի թիրախին։ Մենք պետք է հասկանանք մեր իսկական թշնամին ով է, քանի որ 100 տարի մեզ ձևով խափում են, հայերի էներգիան գնաց հիմար բաների վրա եւ իրանց մեջքը թիկունքը տալով ռուսներին, ես այն օրը բացատրեցի մեր կորպուսների դասավորությունը։ Ես չգիտեմ ռազմական մասնակետը հասկացա թե դա ինչ խայտարակություն եւ ով էր դա արել Լևոնի ժամանակներից սկսած։ Մեր բանակը այնպես էին պատրաստել, որ նա
Մեջքով կանգնած է դեպի Թուրքիան, դեմքով դեպի Ադրբեջանը եւ ցանկացած դաշույնը կարող են թոքերի մեջ խրել։ Հələ չասած որ Նախիջևանից էլ կարող կոկորտի մեջ խրել։ Հասկանում եք, այդ սխալ դասավորությունը արդեն իսկ ցույց էր տալիս եւ այսօր էլ ինձ պատերազմը ապացուցեց, որ մեր քույրությունը եւ բանակը նախապատրաստված չէին իսկական պատերազմի, որը պետք է լիներ այսենց օփակացեր։ Նման պատերազմի առավելից հարձակողական, որտեղ ինչ ենք ասում, լավագույն պաշտպանությունը հարձակումն է։ Նման պատերազմի ոչ Հայաստանը իր էլ չեմ ասում տնտեսությամբ եւ ամբողջ ինֆրաստրուկտուրաներով, ոչ էլ նույնիսկ բանակը առավելից չէ պատրաստված եւ հիմա չէ պատրաստված։ Հիմա մենք մի խնդիր ունենք փրկելու այդ բանակը։ Այդ բանակը դուք ասում եք ապագայի մասին խոսենք, բանակը այսօր հայ ժողովրդի միակ հույսն է։ Այդ բանակը իր այդ հրաշք անձնակազմով զինվորներով, այդ վառվռուն տղեկը, հայ արյան տղեկը իսկական մեր ազգի ապագան եւ այդ սպայակազմ, որոնք տարիներով ստեղծվել են եւ որոնց անընդհատ փորձում են որոշ ձևերով վարկաբեկել, ասել որ ոայ սպաները առաջինը փախան, զինվորները մնացին։ Լսեք, եթե սպա չլինի 45 օր զորքը կռիվ չի անի, ոչ մի զինվոր բացի անհատական իր կետը պաշտպանելուց ոչինչի ընդունակ չէ, թեկուզ ջոկի կազում կռվելով են, ապտի գլխի մի հատ սերժանտ ունենա։ Էլ չասած որ այդ ջոկը, հա, ընդամենը ասենք թե պաշտպանում է Հայաստանի պայմանները մի քիչ երկար է պաշտպանում բնականաբար, քան թե սովորական ուստավներով նախատեսված է։ Հիմա ես չեմ ուզում այդ բացեմ թվերը, այնտեղ դասակա արդեն 3 ջոկ առնված, 3 հրաձգային մոտորացկայի ջոկ արդեն մի հատ լեյտենանտ ապետ, որը կարողանա կռվեցնի։ Այսինքն ընդամենը մոտ 30 մարդ հրամայելու համար արդեն սպայ է պետք։ Այդ 30,000-անոց բանակի համար քանի սպա է պետք եւ առանց այդ սպաների, այդ հələ տեղերում մարտական օղակ է, չեմ ասում օպերատիվ օղակը, որը նույնպես կարեւոր է։ Այդ բոլորը որ գումարենք, այդ հսկայական հազարավոր սպաները այնպես փողոցից չեն հավաքվում, դա վիճարի հարստություն է, որ ամեն ժողովուրդ ունի, եւ այդ սպայակազմի աշխատանքից է կախված, դա ողնաշարն է բանակի, որ մենք վաղը կունենանք բանակ, որը կկռվի, թե չէ, որտեղ հիմա մնացածը ամբողջ են, ինչքան էլ քաջարի լինեն։ Այդ զինվորները բոլորը միասին վերցած մի հատ ամբողջ, եկուզ 30,000-անոց ամբողջ։ Դրանք պետք է բաժանվեն ջոկերի, տասակների, վաշտերի, գումարտակների, բրիգադների, դիվիզիաների, կորպուսների ու ամենտեղ լինի իր հրամանատարական կազմը բոլոր օղակներում։ Դրանց լինեն տեղակալներ, դրանց լինեն շտաբներ, դրանց լինեն հրամանատարական խմբեր, դրանց լինեն կապի հետախուզության եւ ամբողջ այդ համակարգերը, որ այդ ամբողջ օրգանիզմը աշխատի, դուք հասկանում եք, դա օրգանիզմ է, ոնց որ մարդու օրգանիզմը։ Եվ այնտեղ լինի գլուխ, աչքերով, ամեն ինչով եւ այլն, եւ ուսերը եւ ձեռքերը եւ չի կարելի ասել որ հա մեր ձեռքերն ու ոտքերը լավն են, բառս գլխի ինչ ես անում։ Մի խոսքով չեմ ուզում շատ խորանալ, բայց մենք պետք է աչքի լույսի պես պահենք հայոց բանակը իր այդ զինվորական եւ հատկապես սպայական կազմով։ Հիշեք որ 100 տարի առաջ դեկտեմբերին սկսեցին, հետո հունվար փետրվարին ավարտի հասեցին իրենց այդ ահավոր գործը, հայոց սպայակազմ առաջին էթի ռուսները քշեցին Հայաստանից, այն էլ Ադրբեջանի տարածքով, հատուկ Բաքվով ոտաբոբիկ ձմեռը տարան, ոտաբոբիկ Սարդարաբադի, Բաշաբարանի, Ղարաքիրիսայի հերոսներին, մարդկանց, որոնք ոչ միայն Հայաստանը պաշտպանեցին եւ Թուրքիային ջարդած այդ ձեռով ստիպեցին առաջին աշխարհում ստորագրել հայոց պետականության գոյության փաստը, այլև մարդկանց, որոնք Բաքվի նավթը փաստորեն թույլ չտվեցին, որ հասնի գերմանա-թուրքական բլոկին եւ կանգնեցին առաջին համաշխարհայինը, դրանով փնկելով միլիոնավոր ամերիկացիների, ֆրանսիացիների, գերմանացիների, բրիտանացիների, ռուսների եւ այլոց կյանք, այդում հույների բազում, լավ։ Մարդիկ, որոնք Ռուսաստանը փրկեցին նրանից, որ թուրքական արշավանքը չհաստավ, այդ ժամանակ Ռոստովու Աստրախան չհասավ։ Եվ այդ նույն մարդկանց այդ երախտամոռ Ռուսաստանը տապորեց վերածուր դահիճների ձեռքով։ Համեցեք։ Ասում գուցե հենց սխալ այդտեղ է եղել որ թույլ չեն տվել, գուցե պետք է բայց մենք մեզ էինք պաշտպանում, մենք մեզ էինք պաշտպանում, մենք մեզ պաշտպանելով իրենց էինք պաշտպանում, ինչպես Վրաստանին ենք պաշտպանել հազարավոր տարիներ, սա այդպես է ստացվել, այլ հարց է որ մենք այդ մեր հզորությունից չենք կարող օգտվել եւ այսօր ես ուզում եմ որ մենք պատմության դասերից որ ասում ենք դասեր չենք կարող ստիպված ենք կրկնել, հիշում եք հաղորդումներ առաջ մենք իրար այդպես առաջի անգամ այս հարցի շուրջ ենք խոսել եւ խնդրեմ ահավոր օրինակներով այսօր մեր այն ասածը գալիս է իրականություն է դառնում եւ ուզում եմ նորից հիշեցնել մեր ամբողջ ժողովրդին, հարգելի հայերս, հայրենակիցներս, հասկացեք, այն ժողովուրդը, որ չի սովորում իր պատմության դասերը, ստիպված է կրկնել դրանք։
Հիմա 100 տարի հետո մեզ նույնությամբ sense կրկնել են տալիս, հասկանում եք, ու այն ամենադաժան, այն KGB-ա թուրքական, այն բծախնդրությամբ ուզում են որ մեզ ստորացրած կերպով ամեն ինչ անեն եւ դրա համար են այսօր Ռուսաստան կանչել մեր իբր թե այսպես կոչված ղեկավարներին եւ հիմա ինչ լուծում կարող ենք գտնել ես լուծումները կառաջարկեմ բայց մինչեւ այդ ուզում եմ ձեզ այս տվյալները մի քիչ ներկայացնել որովհետեւ մենք հասկանանք պատկերը հետո խոսենք լուծումներից օրինակ դուք ստեղ նշում եք որ 500 հատ զրահատեխնիկա նվիրվել է Թուրքիային Դուք պատկերացնում եք 500 զրահատեխնիկայի համար հայ ժողովրդի ինչքան արյուն ու քրտինք է թափել։ Այդ 500 զրահատեխնիկան արդեն այն գինն է, որով Հայաստանը առան ռուսները 100 միլիոն դոլարի չափ փող է տա։ Որտեւ այդ զրահատեխնիկայի մեջ նաև բայեկոմպլեկտ է, առնվազն գոնե մի հատ։ Պատկերացնում եք քանի հատ, ասենք ամեն մեկի մեջ մի 40-50 հատ արկով։ Իր ամբողջ չգիտեմ, խնդրակություն է սա։ Մենք դրանից բացի պահեստներով զենք են նվիրել թողած։ Ասեմ, կամ նահանջելուց հենց այդ է, նշում եք, որ զինապահեստները չեն պայթեցրել։ Սա հասկանում եք, ես հիմա առաջ եմ գնում հատուկ որ հասկանանք, նահանջիջանակ կամուրջները անվնաս են թողել, որի մասին դուք մի անգամ ասեք։ Թիկունքում ճակատում հայտնված դրտեսներին բաց են թողել։ Այսրանով ով պետք է զբաղվեր։ Բանակում յուրաքանչյուր զորամասում ասաբիստներ կան, բացի այդ գործի է դրվում։ Այսինքն բանակը որ կռվում է Պաշտպանական համակարգի եւ զինված ուժերը իրանց մեջ ներառում են այդ ժամանակ ամբողջ ուժային կառույցները հասկանում եք այդ Նիկոլ Փաշինյան կոչված կենթանին չեմ ուզում շատ բերանը սփղծեմ չնայած արժանի է ինքը նա գերագույն գլխավոր հրամանատար էր կոչվում եւ այդ ժամանակ իրեն ենթարկվում է Եվ այսպես կոչված KGB-ի զորքերը, եւ MVD-ի զորքերը, եւ չգիտեմ մնացած ամեն ինչը իհարկե տեղերում են նաեւ արտակարգ իրավիճակների վարչության ռազմականացված ստորաբաժանումներն ու զորամասերը, որոնք էլ խնդիրներ ունեն լուծելու, որովհետեւ հիմա որ Երևանի վրա հարձակումը լինի, այդ մարդկանց պետք է իրանք ուղեկցեն, տանեն ռմբապաստարաններ, շատ բաներ ապահովեն, հազար ու մի խնդիրներ կա, պլատակների հետ կապված եւ այլն Հիմա այդ KGB-ի զորքերը, որ իրան ենթարկվել են, այդ նույն ալֆա ջոկատները, եսի ինչ բան, սրանք բոլորը եւ ասածները, մյուսները ամեն մեկը խնդիրներ ունեն այս լրտեսների հետ կապված։ Եթե սա չի արված, մենք հասկանում ենք արդեն, չէ՞ որ մենք ինչ առասին որ պետական ապարատը լրիվ լծված էր այդ գործակալները։ Հիշում եք, մենք ամենաառաջի հաղորդումներից մեկի ժամանակ խոսեցինք, որ Հայաստանում ամենայն հավաքականությամբ 30-ից 40 հազար գործակալ կար KGB-ի Sense ընդհանուր բանում եմ ասում KGB, որտեղ կարող ոմանք KGB-ի են, ոմանք ԳՌՈ-ի են, ԳՌՈ-ն գիտեք, դա Главное разведуправление, այսինքն Ռուսաստանի ռազմական հետախուզությունը։ Մի ահավոր կառույցը դա է, եւ այլն։ Հիմա կա SVR, то есть служба внешней разведки России, это Նարիշկինի գլխավորությամբ, հասկանալի է, որ դա ռազմական հետախուզություն է։ Եվ այլն։ Հիմա տեսեք, այս ամենը սրանք չեն արել, այդ լրտեսներին բաց են թողել։ Չգիտեմ, եւ այլն Հասկանալի է, որ առաջի հերթին իրանք Ռուսաստանին են ենթարկվել։ Մեկ, երկրորդն ես արդեն կասկածում ուղղակիորեն մարտադաշտում գործել են ռուսական հատուկ ծառայությունները, որոնք վերահսկել են, որպեսզի հանգարց իրենց հայ ենթակաները հանգարց մի հատ պռոմղ չտան որևէտեղ։ Հիմա ես այս ձեր բերած փաստերի մեջ տեսեք ինչ է կատարվում։ Արայիկին զեկուցել են, որ Կիրակի օրը սեպտեմբերի 27-ին հարձակում է լինելու Արցախի վրա, նա պատասխանը երկուշաբթի կգա կխոսենք։ Չեմ ուզում մեկնաբանել։ Օգոստոսի Ադրբեջանը միասին զորավարություն են անում եւ ինչպես խոստովանեց վարչապետ կոչեցյալ այդ կենթանին, իրենք տեղյակ են եղել սպասող պատերազմի մասին, վարչապետը հանգիստ մեկնել էր Արցախուրդի եւ Հայաստանում ակտիվացել են Լիդիանի աշխատողները Նամուսարի հարցով, չէ՞, լավ։ Հիմա հրադադարից հետո Շուշիից բերված բազմաթիվ զինվորները գլխից խփված էին։ Ամենայն հավանականությամբ, երբ որ նրանք բերում էին, վիրավորներ տիպերեին, որպեսզի չխոսային ավելորդ բաներ չասեն իրենց տեսածներից, տեղում կոնտրոլնի վիստրելներ են արել։ Ով կարող էր դա արածնել։ Մեր այսպես կոչ այն ալֆա ջոկատը, որը պետք է որ ես իմ իրան ոնց դրսևորել, բայց հակառակը, ասենք, sense եղեռնագործությամբ է զբաղվել, թե իրանից բացի այնտեղ կան ռուսական սպեցնազը, ռուսական հատուկ ջոկատները, որոնք սրանով զբաղվում են։ Ես չգիտեմ, բայց երկու դեպքում էլ, երբ որ քո մարտադաշտում, երբ որ վճռվում է քո հայրենիքի բախտը, դու թույլ ես տալիս, որ քո ռազմական գործողությունները այս կարգի խայտարակություններով ուղեկցեն եւ վերջում էլ այս նվաստացուցիչ այս դաժան այս նույնիսկ ինֆորմացիայի նման աղբյուրը կտրելու հնարավորություն է հասկանում եք վիրավորներին անգամ թույլ չեն թե որ հասնեն Երևան կամ ուրիշ մարզեր ու խոսեն գլխից խփել են սառնասրտորեն սա անողը հայ ձեռք չէր կարա լինիր թեկուզ որ անել էլ ես չգիտեմ անուն ազգանել հայ լինի իմ համար ինքը հայ չի բնականաբար բայց տեսեք ինչքան Ամեն ինչ ճշգրիտ պլանավորված, սառնասրտորեն, դաշանորեն մտածված եղել տարիներ շարունակ այս պլանավորը չարվեց կամ
Մյուսը որ ասում եք փաստացի 44 օր սխալ տեղեկատվություն է ընտրվում։ Այս այն հանգիստ փափուկ բարձի քաղաքականությունն է, որը հենց հիմա էլ վարում են մեր հետ։ Հա, գնացել են բանակցում են, մի լավ բան կլինի, բան, հանգիստ կանգնեք, ման հանգստացեք, զորքեր դուք էլ ձեր տեղում եղեք, մարդիկ չգիտեն ինչ անեն, ծնողները ասում են մեր երեխեքին բերեք, կամ չէ, ուր են դիակները, ուր են գերիները, այսպես գործերի մեջ են ժողովուրդը խառնված մրկտում են, ոչ մեկ չկա կազմակերպող կառավարությունը իր հրահանգված ապուշ ուրեմն հանգիստ վիճակում է գտնվում, բոլորովին չի մտածում, որ երկիրը քանդվում է, որտեղ այդ երկիրը չի, եւ ահա մենք տեսնում ենք, որ այս նույն ձևով 44 օր քնացրին ժողովրդին, մենք էլ վստահ մեր բանակի ուժին մտածում ենք, որ հաղթելու ենք, եթե հետևից չխփեն, բայց արդեն խփել էին հետևից։ Այսինքն ոչ թե հանկարծ վճռական պահին, ասեք Ասկերանին ճակատամարտում կամ Գանձակի մոտ հայկական զորքին հետևից ռուսները խփեին, այլ արդեն տարիներ շարունակ խփած էր։ Դրա համար որ ես ասում էի, որ հայկական բանակը պետք է ազատագրել Կրեմլի վերահսկողությունից, սրա համար էի ասում, որովհետև հենց այս հայ նման պահերին արդեն նրանք մեր բանակը զրկել էին գրվելու հնարավորություն։ Մի օրինակ եմ ձեզ ժամանակին բերել այն գլադիատոր ֆիլմից։ Հիշեք, որ կայսրը պետք է կռվի Մաքսիմոսի հետ, սիմվոլիկ կերպարներ են, բնականաբար կարող է թե պատմական կերպար չի եղել, բայց ինչն էր հետաքրքիր, որ ինքը նախապես խոցել տվեց այդ մարդուն, որպեսզի արյունահոսի նոր կռվի դեմը կարողանա հաղթի։ Այ Հայաստանին եւ նրա բանակին այդպես նախապես խոցել էին տարիներ շարունակ ու բազմակի, որպեսզի նա չկարողանար կռվել, հիմա այդ ձեռները կապեցին, աչքերն էլ էին անգամ կապել, փաստորեն հետախուզություն չուներ։ Եվ այս ամեն ինչից հետո ուրեմն փոխանակ մեր ռուս դաշնակիցը մեզ տիեզերական հետախուզություն տար, թե ինչա կատարվում, հələ մի բան էլ հաղորդում էր նրանց այդ ամենը, եւ մեզ ամերիկյան կողմն էր տալիս տվյալներ, այդ էլ բնականաբար չէր ընդունվում, որտեղ ամերիկյան կողմից եղած ոչ մի բան չի ընդունվել, ինչը ապացույց է եւս մի անգամ, որ մեր ամբողջ ռազմաքաղաքական ղեկավարությունը ոչ թե ամերիկյան գործակալներ էին, այլ ռուսական։ Եվ ոչ ոք հիմա չի կարող ապացուցել, ինչքան էլ իրեն պատրի քաղաքագիտության դոկտորների կոչումներ դնի իր մոտ, հանդես գա որպես չգիտեմ Ռուսաստանի այս ինչ մարզի, ես ինչի չգիտեմ ինչ փոխնախագահ, այդ բոլոր կագեբեշնիկները, ռուսասերները եւ այլն թող իրանց բերանները փակեն, Հայաստանի ամբողջ տարածքը 30 տարի շարունակ 99.99% վերահսկել է Ռուսաստանը, իր կագեբեն Եվ այսօր էլ մենք վայելում ենք այդ վերահսկողության պտուղները։ Կարող ենք ամփոփելով ասել մի բան, որ այս ամենը Հայաստանի ամբողջ կյանքում, նրա տնտեսության, նրա մշակույթի անգամ, կրթության, սա շատ կարևոր է, ինֆորմացիայի եւ բնականաբար տնտեսության ու ռազմական ոլորտի գրեթե բացարձակ վերահսկողությունն է եղել ռուսական հատուկ ծառայությունների կողմից, որի Դաժան արդյունքները հենց հիմա մենք մեր ժողովուրդը վայելում է եւ ամբողջ աշխարհում է վայելում։ Սա ես պիտի ասեի, ելնելով ձեր ասածներից եւ որպես անմիջապես իմ ասացի ապացույց տվել եք ձեր 17-րդ կետը հետեւյալն է։ 2019 թվին Հայաստանը մերժել էր Ամերիկայից եկած Բոլթոնի բերանով արված առաջարկ ամերիկյան զենք գնելու համար։ Բայց այնտեղ կա նաև իսրայելական առաջարկ, այնտեղ կային ուրիշ բաներ, դուք գիտեք, որ 100 զրահատեխնիկային առաջարկել Հայաստանին, Ավինյան կոչեցյալ են, մյուս կենթանին չգնեց, այսինքն ջրի են տալիս, գնելու խնդիր չկար, առաջար առաջարկել են։ Հիմա ես չեմ ուղղակի եթե 47-ն էլ թվարկենք, 470 էլ ասենք, չգիտեմ, խայտառակ առանց կռվի, ուրեմն ամբողջական շրջանների հանձնումները հիշեցնենք, այդ ուրեմն Խուբատլուն եւ ուրեմն Զանգելանը, Հադրութը փաստորեն այս ամենի խայտառակություններից մենակ մի բանի կարող ենք հանգել, որ սրանք հայեր չեն, սրանք հայանուն գործակալներ են թշնամու, որոնց ջանասիրաբար ընտրել են, դրել են համապատասխան տեղերում, կրթել, վարժեցրել, առաջ են մղել հետևողական կերպով, ընդ որում աշխատում են առաջ մղել հիմնական միջին կարողությունների կամ հնարավորինս հատկապես շատ ստոր բարոյական մակարդակ ունեցող անձանց, բնական է դա, եւ ահա այսպես է լինում, որ այն հայտնի չին ռազմագետ Սունձեի ասածները կատարվում են, երբ որ դու պատերազմում ես ու առանց կռվով հաղթանակ տանում։ Այ միայն այսպիսի դեպքերում է հնարավոր առանց կռվի հաղթանակ տանել, որովհետև դու նախապես մտել ես, քո վիրուսը մտցրել ես հակառակորդի կազմվածքի մեջ, նրան փաստորեն թույլատրել ես մինչև իսկ
ուղիղին ես ասել, որտեղ այսօր մեր ժողովրդի մեջ մարդիկ կան, ես դրանց մի քիչ դժվարանում եմ մարդ ասել արդեն, որտեղ դա զոմբի է կամ ոչխար, ինչ ուզում եք անվանեք, որը արդարացնում է, փորձում է արդարացնել Նիկոլին, եւ եթե Նիկոլին էլ Պուտինը օրինակ ասի, որ չէ, Նիկոլը իսկապես վատն էր, այն ժամանակ ինքը Պուտինին, որտեղ այսի վերջնական սրբությունն է։ Ինձ թվում է այս կարգի կենդանիների համար է, որ շուտով Լենինի արձանի տեղում կկանգնեցնեն Վլադիմիր Պուտլերի կամ Հիտլերի ռուսական բարի արձանը կտնեն։ Այս մարդիկ դրա պահանջը ունեն, բայց մենք պետք է թույլ տանք, որ մեր ազգի մեջ այդ փոքր, բայց վտանգավոր վիրուսային տոկոսը աճի։ 3% են, բայց սարսափելի են։ Հիմա եզրակացությունը մեր այս ամբողջ խոսակցությունից, պարոն Հակոբյան, ես կարծում եմ, որ սկզբում ասացինք, բայց հիմա նորից շեշտենք։ Մեր ժողովուրդը չեմ կարծում, թե շատ ուղիներ ունի։ Ելքը տվյալ դեպքում, քանի դեռ մենք ունենք բանակ, պաշտոնապես հայկական բանակ, քանի դեռ ունենք զենք, ընդ որում զենքը գտնվում է եւ բանակի ձեռքին եւ կամավորական որոշ ջոկատներ դեռևս ունեն եւ կարող են ունենալ, եթե անհրաժեշտ լինի, եւ գտնվում է նաեւ ուժային կառույցներից ոման ձեռքում, որտեղ կարող են լինել ազգային մարդիկ, որոնք ի վերջո չեն ուզում, որ իրենց ընտանիքները մորթվեն Ռուսի եւ Թուրքի կողմից եւ կարող են անցնել իրենց ազգի կողմը։ Քանի դեռ մենք դուք հիշում եք, չէ՞ որ սովետական միությունն 80-ականների սկզբին անգամ հայկական միլիցիան զինաթափեց, հիշում եք։ Անգամ նրանց մեջ ազգային զգացում չառաջանա։ Այդքան ընտրությամբ հանդերձ այնուամենայնիվ իրենք վախենում են զինված հայից։ Անգամ զինված են հայից, որ նախկինում իրենց էր ծառայում։ Եվ էդի բնական է, Վազգեն Սարգսյանը իրան շատ լավ ծառայում էր ժամանակին, հետո երբ որ հանդարտ գլխին գա, որ չէ, ես ինչ որ բան չի եւ երկիրը ուր են տանում, այդ մարդուն ուղղակի դրեցին գնդակարեցին։ Եվ KGB-ի փոխգնդապետն էլ, որին Լոնդոնում Նավիչոկով էր, թե ինչով էր, չգիտեմ, ինչ որ իզոտոպով ռադիոակտիվ ոչնչացրեցին, մեռնելուց առաջ մարդը ասեց, որ մեր KGB-ն ոչնչացրեց մեր ռազմավարական դաշնակցի վարչապետին Վազգեն Սարգսյանին։ Այսինքն եթե նման մարդկանց են ոչնչացնում, ինչ է, մի ասենք զինվորներ, բան, մի քանի ոստիկան կամ չգիտեմ, սպա, իրենց համար դա խնդիր չի ընդհանրապես։ Ուրեմն հայ ժողովուրդը պիտի հասկանա, որ գործ ունի ահավոր դաժան մի հակառակորդի հետ, առաջի հերթին դա Ռուսաստանն է, հասկանում եք, Թուրքի մասին մենք բոլորս գիտենք, որ դա վայրագ ցեղասպան կենդանիների ամբոխ է, որովհետև եթե ասում են թուրքերի մեջ կան լավ մարդիկ, բան, օքեյ, ես պիտի ասեմ, որ 1915 թվականի բոլոր վկայությունները ցույց են տալիս, որ թուրքերը ազգովին հայերին մորթել են։ Այն փոքր երեխայից չգիտեմ, կին տղամարդ, հիմա իրանք ապաշխարում են իրանց Ալլահի առաջ, չգիտեմ, դրանք այդքան տասնամյակներ կամ 100 տարի անց ավել, բայց փաստը մնում է դա եւ գցել ընդամենը երիտուրքական ղեկավարության դա քաղաքական հետաքրքիր պրիոմ է ընդամենը, բայց տես չի։ Իրանց բանակից սկսած մինչև վերջի գյուղապետն ու քաղաքացին եւ գյուղացին պարտադիր ուրեմն կրում են հայոց ցեղասպանության մեղքը, իրենց վզի եւ ձեռքերի վրա արյուն կա բոլորի։ Բայց հիմա վերադառնանք այս կողմ, հասկացանք, որ ընդեր գազաններ են, մենք դրանց ծանոթ ենք համարյա 6-700 տարի կամ ավել։ Բայց մենք ստեղ գործ ունենք իբր թե քաղաքակիրթ պետություն համարվող Ռուսաստանի հետ, իր սուպեր պետության հակումներով աշխարհին իր քաղաքակրթությունը տանելու, յանի թե, բայց ինքը միայն գողանում եւ մենք տեսնում ենք, թե ինչ դաշնաբար է նավարվում իր այս հոգեվարքի պահին, որովհետեւ Ռուսաստանը անխուսափելի կործանման է գնում։ Ես սա էլ եմ ուզում շեշտել հայերին։ Նայեք, Ռուսաստանը սատկելուց առաջ այս վիշապը կարող է զոհ տալ Հայաստանը։ Ուրեմն թողնենք, որ մեր երկիրը ինքը վերջացնի եւ հարմար գնով իր հոգեվարքը մի քանի ամիս կամ գոնե տարի ցկելու խաթր Հայաստանը ոչնչացնի, պետք է թույլ չտանք։ Դրա համար միակ լավագույն եւ հարմար պահը այն է, երբ դեռ դու ունես քո պետականության մնացորդները եւ գլխավոր հերթին բանակը։ Բացի այդ էլ բանակը կլինի այն հզոր ուժը, որ քեզ կպաշտպանի թուրքերից, որտեղ եթե Ռուսաստանն ընկավ ու մենք բանակ չունեցանք, այդ ռուսական սահմանապահու ես չգիտեմ մնացած են ամբողջ զրթուզիբիլը զորքերը բազմազա խաղապակոչեցան, բոլորը փախնելու են Հայաստանից։ Ինչ եղել էր 18 թվականին մենք մենակ ենք մնացել Թուրքի դեմ։ Գոնե մենք որ զորք ունենանք կարողանանք մեզ պաշտպանել Թուրքին։ Դրա համար հենց դրա համար այդ բանակը պետք է պահենք։ Ոչ մի գվարդիա այդ հատկապես այդ իրանց հայ կազակները ներառյալ ոչինչ չեն օգնելու մեզ։ Դրանք առաջի փախուստ տվողներն են կամ ճշնամու կողմը ասողներն են լինելու։ Ես կարծում եմ, որ մենք պետք է պահենք այդ բանակը, այդ բանակի խաթր նույն ինքը բանակը պետք է հասկանա, որ այսօր օրհասական պահ է։
Այսօր պետք է ռազմական դրությունը ինքը հայտարարի, ոչ թե KGB-ն հայտարարի, որ նախապես մտցրել է, տեսեք, էտել էր պատրաստված տարիներ շարունակ Նիկոլ Փաշինյանը բերեց հեռախոսազրույցների լսում, ինտերնետի վերահսկողություն, չգիտեմ ինչ, ահավոր տուգանքներ են հիմա դնում, այդ ամենը նախապես արված էր, որտեղ գիտեին ինչ ոչրագործություն են անելու մեր ազգի հանդեպ, այս ամեն ինչը տարիներով է պլանավորված եղել, մանրամասն մշակված ամեն ինչը, բոլոր քայլերը բոլոր ելույթները անգամ ազգային ժողովի նախապես սցենավորված են, այս սցենարը ընդհանրապես թավշյա արված է KGB-ի պատվալներում, Լուբյանկայում է արված, եւ ես կուզենայի, որ մեր ժողովուրդը հասկանա, որ եթե հիմա ինքը ոտքի չկանգնի, ուրիշ տարբերակ չունի, ուրեմն մեզ սպասում է ուղղակի լուր մորթոցին, լուր Հայաստանը մորթելու են, սպանդանոցի են վերածելու, այն բոլոր մարդիկ, որ ի վիճակի են ինչ որ բան ներկայացնել իրանցից եւ Թշնամին նրա մեջ վտանգ է տեսնում ռուսը եւ թուրքը, այդ բոլորը լիկվիդացվելու են։ Եթե ֆիզիկապես էլ չոչնչացնեն, որտեղ ի վերջո դեռ ամերիկյան դեսպանություն բան եւ այլն կա այնտեղ, ընդ որում աշխարհի ամենամեծ դեսպանությունն է ամերիկյան Հայաստանում, ապա գոնե այդ մարդկանց քաղաքականապես ու բարոյապես կոչացնեն, չեմ ասում ֆիզիկա։ Հիմա կորոնավիրուսի ժամանակ է ինչ իմանան ում ինչ են սրսկում։ Նրանք կամ բույս են դառնալու Քայլելու են ֆիզիկապես, բայց մարդ չի արդեն բույսը, կամ ձերբակալելու են, կամ վտարելու են երկրից տարբեր պատճառաբանությամբ, կամ ուղղակի եթե այդքան անհրաժեշտ չէ, նաև սպանելու են ֆիզիկապես։ Իսկ այդ կլինի հայ ժողովրդի վերջը, որովհետև ոնց որ են մեր 600 մտավորականների ոչնչացումը արևմտյան հասցրեց նրան, որ մենք ժողովրդին մնացած ամբողջ մարմինը անգլուխ դարձավ։ Եվ մենք տեսնում ենք, թե ինչպես հսկայական կալոնաները, շարասյունները հայերի ոտքով գնում էին, երկու հատ ընդամենը թուրք ոստիկաններ տանում իրանց, որ գլուխ չկար։ Այդ նույնը սպառնում է մեզ ավելի սարսափելի ձևով 1915-ը կկրկնվի։ Դրա համար պետք է մտածել, մենք ինչ ենք ուզում։ Ուզում ենք ապրել ազատ, ուզում ենք լինել պատվարժան ազգ, ուզում ենք լինել պետականություն եւ ի վերջո տեր կանգնել մեր պապերի երազանքներին եւ մեր հողերին, որոնք մեզ են պատկանում եւ ահավոր հարստություն են իրենց մեջ պարունակում, սկսած այդ մոլիբդենից, ռադիումից, չգիտեմ ինչից, ոսկուց, մոսկուց, որ հիմա մեր տեղից խլում են այդ ոսկու հանքերը, վերջացրած այն պատմական վիթխարի հնագիտական սերտերը, որոնք փողով չես էլ կարող հաշվել, որովհետեւ այսօր թուրքերը եւ մյուսները շահագործում են, բացում են ու փակում են հանդերձ աշխարհը չիմանա թե այնտեղ ինչեր կա։ Դա մեր պատմության գանձերն են։ Մեր հայրենիքը, առանց որի մեր ժողովուրդը զրո է, որովհետև եթե 20 միլիոն էլ ենք դրսում, 200 միլիոն էլ ենք դրսում, առանց Հայաստանի լինենք, հայ ժողովուրդը մեկը ուծացվելու է, հասկանում եք։ Առանց Հայաստանի հայը հայ չի, լիարժեք հայ չի, առավելևս չգիտեմ, իրեն լիարժեք մարդ չի կարող զգալ, հավատացեք, այդպես է լինելու։ Ուրեմն մենք կամ պիտի ունենանք այդ հողը, մեր հող հայրենին պաշտպանենք եւ ինչքան շուտ հասկանանք, այնքան լավ։ Չթողնենք, որ հասնի փետրվարին։ Փետրվարյան ապստամբությունը մեկը սենց տենենս ելնելու է եւ էլի մենք պարտություն կրելու, որովհետեւ մի քանի ամիս ուշացրեցինք, արդեն զորքն ու զենքը մեր ձեռից խլել են։ Գիտեք ինչ էր եղել։ Հայկական բանակի գնդերը ուղղակի վերանվանել էին Կարմիր բանակի զորամասեր։ Ամբողջությամբ այն սպայակազմի հրամանատարների մասին կամ սպանել էին կամ ստիպել էին, որ Կարմիր բուժոնովկաներ դնեին գլխներին Կարմիր աստղերով, որովհետեւ նման բաներ չկատարվի եւ Հայաստանը շանս ունենա փրկվելու։ Ես թողում եմ յուրաքանչյուր հային ինքը մտածի ինչ է ուզում անել։ Երկրում կան մարդիկ, որոնք տիրապետում են եւ ռազմական գիտելիքի, դա շատ անգին գիտելիք է, ասեմ ձեզ, ամեն մարդ չի կարող իմանալ։ Եվ ունեն քաղաքական գիտելիքներ, դա էլ շատ հզոր գիտելիք է։ Ունեն նաեւ այլ հատուկ պատրաստվածություններ։ Եվ ամենակարևորը, մարդիկ են, որոնք իրենց ազգի հանդեպ իրենց հավատարմությունը, իրենց որդիական պարտքը պատրաստ են կատարելու, նվիրյալներ են։ Քանի դեռ այդ մարդիկ կան, դա նույնիսկ բանակից էլ ավելի թանկ է, բայց դա հենց հասկացեք, ազգ բանակ կոչվածը հենց դա է, որ յուրաքանչյուրը իր տեղում իրենց զգում է հայ ազգի մարդիկ, բանակը, զինվորը, անկախ դրանից ինչ մասնագիտություն է, թեկուզ խոհարար է կամ հավաքարար է, կամ բանվոր է, քարտաշ է, կամ չգիտեմ ինժեներ է, բոլորը ազգի զինվորներն են։ Մի թողեք, որ դուք հասնեք այն վիճակին, որ ձեր վզից կախեն ինչ-որ հատուկ նշաներ, ոնց որ հրեաների վզից կախել են ժամանակին գերմանացիները կամ չգիտեմ մյուսները, գետոյի ազգ չպիտի դառնա հայը։ Մի թողեք, որ ձեզ զոմբո նախրի վերածեն, մի թույլ տվեք դա, քանի շուտ է, հիշեք, թե ումից եք ծագում,
քանի հազար տարվա քաղաքական ազգ եք եւ այն ազգն եք, որ ոչ միայն ձեր ազատությունն եք կարողացել պաշտպանել հայեր, այլև աշխարհին եւս մի անգամ վերստին մատուցել եք պատմություն, ազատությունը։ Այսքան։ Շնորհակալություն։ Հուսով եմ մենք երկուսից հետո ավելի դրական տոնալության մեջ կխոսանք, տեսնենք։ Հուսով ենք ինչ որ սոսկալի բաներ չի պատահի։ Շնորհակալություն ձեզ։ Միայն Աստված կարող է այդ հույսը մեզ տալ, որովհետև ես ուրիշ հույս չեմ տեսնում այս պահի դրությամբ։ Եվ հուսով եմ, որ հայի մեջ կարթնանա այդ աստվածային զգացումը։ Գիտեք ինչ, հենց մեր պարտության գլխավոր պատճառը նա է, որ մենք անինքնաճանաչ ենք։ Մեր մեջ կորել է ինքնա ճանաչումը եւ այն աստվածային կայծը, որ մեր մեջ արարիչը դրել է։ Եթե մենք հայտնաբերենք դա բոլորս մեր մեջ, այս ազգին անհնար է պարտության մատնել կամ առավելապես ստրկացնել։ Մեզ փորձում են ստրկացնել, այն դեպքում, երբ որ մենք ազատության ազգ ենք եղել հազարավոր տարիներ շարունակ։ Այսքանն է, պարոն Հակոբյան, շնորհակալություն, ձեզ էլ հնարավորություն ընձեռնեցիք, զրուցեցինք եւ հուսանք, որ դա կլինի։ Որովհետև դուք եւ ես հիմա ապրում ենք մի երկրում, որտեղ ազատությունը համարվում է, այն ինչա դրված օվկիանոսի ափին, ջահը բարձրացած Ֆրանսիայի նվերը, չէ, մեծ արձանը։ Երկիր, որտեղ ազատությունը պաշտամունքի առարկա է, մենք եւ ամբողջ այստեղի 360 միլիոն բնակչությունը, որոնք պիտի ապացուցեն, որ իրանք բնակչություն են, թե ամերիկացի են, պիտի ցույց տան, որ իրենք ազատության երկիր են, որ իրանք զերրիչ չեն կարող ընտրակեղծիքներով ազատությունը խլել ու դարձնել մի ուրիշ երկրի գաղութ կամ ստրկացնել։ Այսօր ազատության երկու հզոր պայքար է գլոբալիստների դեմ եւ գլոբալիստների առաջին ու ահավոր զոհ դարձավ մեր հայրենիքը Հայաստանը։ Եթե ընկնի նաեւ Ամերիկան, ես ասեմ, որ Հայաստանի դրությունը կարող է չափազանց դժվար դառնալ։ Այսքան։ Եղավ, շնորհակալություն։ Հաջողություն։ Կամնացի։